Մեր օրերում բիզնեսի աշխատանքն այնպես կախված է ինտերնետի որակից եւ հզոր Wi-Fi ծածկույթից։ Youcom-ն առաջարկում է նոր Wi-Fi as a service ծառայություն, որը կապահովի կայուն Wi-Fi ծածկույթ, անկախ ձեր բիզնեսի գտնվելու վայրից եւ գործունեության տեսակից։ Մենք զրոյից ստեղծում ենք Wi-Fi ցանց, դրամադրելով վերջին սերնդի գերհզոր սարքավորումներ։ Wi-Fi as a service ծառայությունը ներառում է ցանցի նախագծում, մոնտաժային աշխատանքներ եւ երաշխիքային սպասարկում պայմանագրի գործողության ողջ ընթացքում։ Շնորհիվ Wi-Fi as a service ծառայության դուք կարող եք կառավարել Wi-Fi ցանցը ձեր անձնական edge-ի միջոցով։ Այդ թվում սահմանափակել ինտերնետի արագությունը յուրաքանչյուր օգտատիրոջ համար եւ դիտել ինտերնետի սպառման վիճակագրությունը։ Ապահովեք ձեր բիզնեսի մրցունակությունը Youcom-ի հետ։